Բաղրամյան շինընկերությունը զբաղվում է բազմապրոֆիլ շինարարական աշխատանքներով։ Այն հիմնադրվել է Արմավիրի մարզում։ Իր գործնական ընթացքում հասցրել է իրականացնել մի շարք հսկայածավալ շինարարական աշխատանքներ՝ դպրոցների և ջրագծերի կառուցումից մինչև բնակելի և մշակութային կառույցներ։ Ընկերությունը վերակառուցել է շուրջ 30 և հիմնովին կառուցել 10-ից ավելի դպրոցներ՝ Հրազդան քաղաքում հիվանդանոցային համալիր, ինչպես նաև Գյումրի քաղաքի տեխնոպարկը, որը հանդիսանում է քաղաքի այցեքարտը։ Արմավիրի մարզում 1 մեգավատ հզորությամբ կառուցել է արևային կայան և մոտ ապագայում նախատեսվում է կառուցել նաև մանկապարտեզներ։ Լինսի հիմնադրամի ծրագրից շրջանակներում ընկերությունը Սպիտակ, Գյումրի և Վանաձոր քաղաքներում կառուցել է բազմաբնակելի շենքեր։ Բաղրամյան ԲԲ-ն ունի շուրջ 30 տարվա պատմություն։ Մենք աղետի գոտումը կատարել ենք շատ շինական աշխատանքներ, պարգևատրվել ենք Անանյաս Շիրակացի մեդալով։ Ընկերությունը երկարամյա գործնեության ընթացքում ձեռք է բերել իր գործընկերների վստահությունը։ Բաղրամյան շին ընկերության կարգախոսն է՝ «Մենք կառուցում ենք ժամանակին և որակյալ»։